Բան չի որոշվել, քննությունը ընթացքի մեջ է, ծավալունա, ըստ պայն հետաձգվել է վաղը։ Այսինքն խորհրդակցական սենյակ։ Չէ, քննությունը բավականին ծավալուն է, աշխատանքը կատարվում է, կողմերը իրենց փաստարկներն են ներկայացնում, հետաձգվել է, այո, վաղը ժամը 1-ին։ Ոչ ոք դեռևս չի ավարտել։ Ծավալը որ ծավալունություն ասել, որպեսզի հասկանանք վաղը կկայացի, որոշում թե չէ։ Գիտեք, այդ ոչ մեկ չի կարա կանխորոշի, թե վաղը հակափաստարկներ է, փաստարկների փուլում ինչ տեղի կունենա, ամենայն դեպս վաղը ակտիվ քննություն ունի։ Այս պահին բավականին խորը քննարկում է գնացել, փաստարկներ, հակափաստարկներ, բայց ավելին չեմ կարող ասել, վաղը ժամ 1-ին։ Կա քաղաքական նոր կայացած։ Այո։